Այս շաբաթ Վանաձորը վերածվել էր համահայաստանյան մշակութային կենտրոնի։ Բոլոր մարզերն իրենց հնով ու նորով, մշակույթով ու պատմությամբ, ավանդույթային առանձնահատկություններով, պայծառ գույներով ու մեծ սրտերով տեղավորվել էին փոքրիկ տաղավարներում։ Վանաձորի թեթև աթլետիկայի և ձմեռային մարզաձևերի մարզադպրոցի հարկի տակ մեկ օր տեղավորվել էր ամբողջ Հայաստանը։ Տոնական տրամադրությունն ու օրվաջերմությունն այս պահին փոխանցում ենք նաև նրանց, ովքեր ներկա չէին։ Տոն, որին մասնակից է ամբողջ Հայաստանը, լորին, կոտայքն ու արմավիրը, բոլորը։ Վանաձորի թեթև աթլետիկայի և ձմեռային մարզաձևերի մարզադպրոցի հարկի տակ Հայաստանի շունչն է մեկ ամբողջությամբ, բայց և տարբեր կոլորիտով, կենցաղով, նման ու չնմանվող մշակույթով։ Միջմարզային մշակութային ցուցահանդեսի արտ-էքսպոյի եզրափակիչ փուլն է։ Այն արդեն երկրորդ անգամ է անցկացվում, առաջինը 2011-ին էր Գյումրիում։ Այս տարի հյուրընկալման պատիվը Վանաձորինն էր, լորին ներկայացել էր 9 տաղավարով։ Նախանցած տարի կատարված միջոցառումից հետո բավականին նոր ընկերներ ենք ձեռք բերել, բավականին նոր ստեղծագործողներ հետ ենք ճանոթացել և ամեն մի նմանատիպ հանդիպում, նաև նոր լիցքեր ենք հանդիպում, որովհետև նաև իրարից սովորելու բան ունենք։ Նայում ենք տաղավարները և այն ամենագեղեցիկը, որ կա, իրոք հաճելի է տեսնել և լսել։ Ուզում եմ ասեմ, որ աշխարհի ամենալավ գրադարանը մենք ենք։ Այսական որոշեցինք մարտական տրամադրվել ու ներկայանալ այս միջոցառմանը հաղթելու նպատակով։ Հաճելի է, որ բոլորի տաղավարը նայես և զարմանում ես, որ մի օրում կարելի ասել մի ժամում չփվել նման հրաշալի աշխատանքների հետ։ Ուզումնա հնարավորություն ունենք ենք մեր հասարակությանը վերես մեկ անգամ ներկայացնելու։ Ես այսօր տեսնում եմ, որ այստեղ ամեն ինչը մատուցվում է որպես ազգային արվեստ, ազգային մշակույթ։ Եվ դրա համար ես որոշեցի, այսինքն քանդակագործի կոչումը մի կողմ դնել, ներկայանալ որպես խաչքարագործ վարպետ։ Մենք ներկայացնում ենք Արարես համայնքի բազմաբնույթ, բազմատար, գունեղ մշակույթի արվեստի պատառիկներից մի փունջ։ 12,000 հնագույն ցուցանմուշ ունեցող Արարատի մարզի ազգագրության թանգարանն էլ ներկայացել էր իր գանձերով։ Թանգարանի ամենահին նմուշը 5,000 տարեկան է։ Գրիգոր Ասլանյանը 257 խաչքարի հեղինակ է, ուզում է 1,001 հատ քանդակել ի պատիվ անի 1,001 եկեղեցիների և դրանցով կառուցել Քարակերտ եկեղեցի։ Սա կյանքը, սրանով ճանաչում են ազգին, ազգը կարանա ոչնչացնել, բայց մշակույթին չեն կարելի չէ։ Մշակույթով կարամ որոշոն ես ազգը քանի տարեկանա, որ դարում ապրել։ Մինչ վարպետին հրաժեշտ տալը թերթեցինք նաև կարծիքների տետրը։ Այստեղ աշխարհի տարբեր անկյուններից թանգարան այցելած հյուրերը թողել են իրենց կարծիքները տարբեր լեզուներով։ Իսկ Արագածոտնի տաղավարի մոտ դիտարժան պարը անտարբեր չի թողել ոչ մի մասնակցի։ Սասունից, մուշից, Էրզրումից գաղտվածների հետնորդները, նրանք իրենց հետ բերել են այդ մշակույթային արժեքները, որոնց փոխանցվելով հասել են մեզ, և մենք ներկայացնում ենք մեր պապերի այն մշակույթային ավանդույթները, որոնք իրենց ամենօրյա և տոնական օրերին նրանք կիրառել են։ Տոնը տոն, իսկ աչալուրջ ջյուրին թուղթն ու գրիչը վայր չի դնում ձեռքից, ոչ մի տաղավար աչքից չի վրիպում։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ազատ Գասպարյանին ուրախացնում է այն, որ բոլոր մարզերը ներկայացել են, սակայն մեկ բան տխրելու առիթ տալիս է։ Միայն տխրությունս, որ նման օրինակ է, միանման է, այսպես ծծուն ստեղծագործություններ գյուղը ներկայացնող, բացառությամբ այն արժեքների, որ պատմական արժեքներ են, կամ գրքերը, դա դրանք ավետարանները կամ եկեղեցիները, իսկ այսօրվա գյուղը ինչ է ներկայացնում։ Մշակույթի նախարարը ծրագրում է զբոսաշրջիկների ուշադրությունը հրավիրել տոնին, վարչապետ Տիգրան Սարգսյանն էլ ոչ մի տաղավար չի առանձնացնում, առանձնացնում է մարդկանց և հատկապես երիտասարդ սերնդին, որն ազգային մշակույթը նորովի ներկայացնողն է։ Շատ ոգևորիչ է այն ամենը, ինչ որ մենք տեսնում ենք, որովհետև համայնքային մշակույթային շունչն է այստեղ, և մենք տեսնում ենք, թե ինչ հիասքանչ երիտասարդ սերունդ է մեզ մոտ մեծանում, տեսնում ենք նրանք որքան են ոգևորված մշակույթով, արվեստով, և այդ ամենը իհարկե շատ ուզալից պահեր է մեզ նվիրում բոլորիս։ Ակնհայտ ավելի աշխուժ, առավել աշխուժ է մասնակիցների որակական մասնակցության փոփոխություն կա ակնհայտ, և ընդհանրապես իմ կարծիքով, որ ավելի երանդուն մթնոլորտով է անցնում։ Ես դա բացահայտում եմ, տարբերությունը առաջին անգամ դեռ մարդիկ չէին հասկանում ինչ պետք է անեն, ինչ պետք է ներկայացնեն, այսօր ես տեսնում եմ, որ իրենք պաշտպանում են իրենց անվանակարգում
տեղի պայքարի մեջ են մտել։ Այս տարի հավելյալ 400 հազարական դրամ է առանձնացվել մրցանակային ֆոնդում։ Ըստ նախնական տվյալների, Լոռու մարզն առաջինն է, 9 անվանակարգերից 7 մրցանակն արդեն մեջն է։